Բարև ձեզ։ Պարոն Տաշյան, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ, դուք։ Շնորհակալություն, 2020 Քարտեզը ձեզ։ Ինձ օգնեցիք մի հատ լավ հարցում։ Մեր Բեռների, հա, Ուրախ եմ։ Այն, ստեղ մի հատ նամակ ա ձեր անձնական էջին գրել էի, նո պատասխան ուշ եկա, եթե կարելի է փոխանցեմ, սա իմ տեսլականն է մեր հայրենիքի հզորացման գործում, եթե կարելի է։ Մեկ էլ ուզում եմ անձնական ամանդ ունենամ, եթե թույլ կտաք հանդիպում ձեր հետ։ Եղբայր, որ ճիշտն ասեմ, հիմա ինձ հետ հանդիպումը իրատեսական չի առաջիկա ամիսներին։ Թող լինի մյուս ամիսներին, երբ կասեք այդ ժամանակ։ Բարև ձեզ, կարելի է ձեզ Լայվով եմ եկել, որ ձեզ գտնեմ միանգամից։ Շատ շնորհակալություն ձեզ։ Ոայ, շատ Ես ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Ես հոգով սրտով Հայաստանում։ Ես 35 տարի ապրել եմ Ռուսաստանում, 2 տարի է ձեր գծով եկել ենք Հայաստան։ Ես շատ գոհ եմ, որ եկել եմ ու ես շատ եմ ցանկանում, որ դուք միշտ այսենց լավ ապրենք, շատ ուրախ եմ ու ձեր համար շատ ուրախ եմ։ Ու այնքան երջանիկ եմ, որ այսօր ես ձեզ տեսա, դա իմ երջանկությունն է։ Իմ ընտանիքը բոլորը նայում է հիմա ձեզ։ Ուրախ եմ, բարևում ենք ընտանիքը։ Եթե խնդրեմ, մի հատ էլ ամուսնուս, շատ մի հատ էլ աղբորս։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես ցավում եմ։ Ես ձեր հետ եմ, մենք բոլոր ընտանիքով ձեր հետ ենք։ Շնորհակալ եմ։ Եթե հնարավոր է, ձեր ժամանակով ոնց ասենք։ Հա, եղբայր, ուղղակի չեմ կարող խոստանալ, էլի, որովհետև իրատեսական չի, բայց կոնտակտ, հա, կհանդիպենք։ Պարոն վարչապետ, ես մի հատ հարց ունեի ձեզ, էլի։ Համեցեք։ Ճիշտ ասած, ես 17 տարվա սպա եմ։ Ահա, հիմա ծառայում եք։ Ես հիմա չեմ ծառայում, ես այս կողքից խնդրի պատճառով զորացրվել եմ։ Ահա։ Հա, այս ամսի 26-ին արտաքսվել եմ Գերմանիայից։ Հիմա իմ թոշակի հետ կապված, ասենք, խնդիրներ կա։ Ես սոցիալ նախարարին եմ ուզում եմ տենայի, դիմում ներկայացրել եմ, բայց առ այսօր պատասխան չկա։ Ուզում եմ ուղղակի ՊՆ-ի, թե սոցիալ։ Չէ, ձեր սոցիալ։ Պարոն առողջ, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը այստեղ է։ Ներկայացրել եմ, բայց տեսաք նոր նախարարին։ Էդ ձեզ նվիրեն։ Մի հատ, Թորոսյանը ուր է։ Ասում են, 3 ամիս չես կարող վերականգնել։ Նախարարը ստեղ է, էլի։ Հա, դրա համար ուզեցա շնորհակալություն։ Նախար, պարոն Գաբրիելյան, մի հատ կազմակերպեք, թող։ Լավ եք, դուք ո՞նց եք։ Պարոն Փաշինյան, կարող երեք հատ տակ ընտանիքով, հնկացի ընտանիքով։ Հա, եղբայր։ Ապրեք շատ։ Էս էլ, էս էլ։ Պարոն Փաշինյան, կարող նկարվենք։ Իհարկե։ Բա ով է նկարում։ Իրար հետ եք դուք։ Ապրեք շատ։ Բարև, Ոնց եք։ Շատ շնորհակալ եմ, ներկայից եմ ես։ Ուրախ եմ։ Շատ ուրախ եմ, որ ձեզ հանդիպում եմ ստեղ։ Ես էլ եմ։ Ուրեմն 2004 թվականին ես Երևանում հող եմ առել, 200,000 դոլար։ Ի օգնություն իմ հայրենիքիս։ Շատ լավ։ Ու մինչև այսօրս էլ ամեն տարի ես ներկայ եմ էլի Հայաստանում, գույքահարկը լրիվ մուծած, ամեն ինչը։ Շատ լավ է։ Ու 2004-ին եկել եմ գույքահարկը, որ մուծեմ, ինձ ասեցին, որ հողը դատարվեր է։ Ե՞րբ։ 2000? 2004-ին։ 4-ին, 24-ին, 2024-ին նոր տարվա։ Արդեն 20 տարի։ Հողը ձերը չի։ Որտեղ է հողը։ Զարյան, Զարյան, Նայիրի Զարյան։ Որտեղ է։ Հանդիպող շենքի անմիջապես։ Պարսկաստան դեսպանատան էս մե այ մայթը։ Բայց ոնց կարա տենց բան լինի։ Դուք սեփականության վկայական ունեք։ Այո, էս սեփականության վկայական, լրիվ գույքահարկերը մուծած։ Մեկ տարի կեսը Մի րոպե, կարող է ինչ որտեղ վարկ եք ունեցել, չեք վճարել, բայց բա ոնց կարա տենց բան։ Ես 5 հատ հող ունեմ այստեղ, ամեն տարի ներկայ եմ էլի գույքահարկը։ Հələ կոնկրետ ինձ այդ հողի վկայականը։ Այս ուրի մյուս հողերինը պետք չի։ Էս օրիգինալ է։ Այո։ Է, չէ, չեղավ, կոպիա, կոպիան էիք մի հատ։ Կոպին էլ ունեմ, պարոն։ Կոպին տվ, սրա կոպին։ Այս նամակը գրել եմ, բայց Այս վկայականի համարը գրած է, այս Այո, ամեն ինչը գրած է, փաստաբանին նամակ, երեք անգամ էլ ձեր համար նամակ եմ։ Պարոն Թովմասյան, կադաստրի կոմիտեի նախագահին եմ դիմում, մի հատ խնդրում եմ պարզել։ Մի հատ կոդը ասենք ավելի լավ է, ուր է կոդը, որտեղ է գրել։ 15 64 44 3 վկայականը։ 15 64 44 3, 156 44 43։ Սուրեն Թովմասյանին թող դիտողներից մեկը լուր տա, որ ուղերձ կա իր համար։ Մի հատ հասկանանք ինչ ա տեղի ունեցել։ Այս նամակն էլ Տիկին Դավոյան։ Այս նամակն էլ ես ուղիղ եթերում պարոն Թովմասյանին դիմեցի, որ պարզաբանի մի հատ հարցը։ Տարօրինակ բան եք ասում։ Այո, շատ տարօրինակ։ Բոլորն էլ զարմանում են, բայց ասում են հաճույքով։ Շատ տարօրինակ բան եք ասում։ Նկարվենք ձեզ։ Հա։ Կարոջան, Ասենք տենց բան, Պետք է ոչ ոք չի հավատում, բայց արդեն որ Դե իմանում են Սփյուռքի հայը, հավատալու բան չեք ասում։ Բայց կպարզենք իհարկե։ Շատ շնորհակալ եմ։ Մեր հույսն է դուք եք, որ Հայաստանի Շնորհակալ ենք։ Որտեղ ամենը ձեզ սիրում են եւ հարգում։ Կշապվին, ասեմ Հայաստանի Հանրապետությունից կտենա։ Հա, այդ ով ասում։ Մեջքի խնդիր չկա, եթե օրինական չի, մեջ չի կարա։ Օրինական է, թե օրինական չի։ Այդ բառապաշարից պետք է ընդհանրապես հրաժարվել։ Բարև եղբայր։ Շնորհակալ եմ։ Էսը կարոն հիմա կա։ Մի հատ իսկական շատ տարօրինակ պատմություն են, էլի պատմում։ Այս Կարո ջան, մատ Քարտեզի։ Չեմ ապրում, ուրեմն Ամերիկա եմ ապրում, էս էլ Կարո, հեռախոսի համար Էս ձեզ եւ քարտեզը այսենց։ Արի, արի նկարվենք, արի նկարվենք։ Բայց ունեք հեռախոս դուք։ Հա։ Բա դու չես ուզում, դու նկարվել ես արդեն։ Բա չես ուզում նկարվել։ Իրար հետ չես։ Դե ոչինչ, արի քարտեզ քեզ նվիրեմ 25 40 17 եւ թխվածք նվիրեմ, նկարն էլ ուղիղ եթերից կկտրես կվերցնես, այ ընդե նայ, ընդե նայ, ընդե նայ, ընդե նայ։ Ահա, էս էլ սենց։ Բարև, Հաճույքով, եղբայր։ Հա ջան, ասա։ Ձեզ ցանկանում եմ տեղեկացնել Հայաստանի Հանրապետությունը միլիարդավոր չվճարվող հարկերի սոց փաթեթի շրջանակներում տրամադրվող գումարների։ Ես տես տեղեր փնտրում եմ, որտեղից հարկեր։ Ես փաթեթը բերել եմ, եթե թույլ կտաք։ Հələ նայեմ, հետա մի րոպե։ Սենց բաներ լսում ենք, բայց եթե արժեքավոր տեղեկություն լինի, Շատ կարևոր, ես ինքս Հեռախոսի համար կա՞ Իհարկե, չէ, կարող եմ տրամադրել մեջտեղ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես բուժուհի եմ։ Ուրախ եմ շատ։ Ստեղ եք ապրում։ 26 Մի վայրկյան նկարվեմ։ Սամվել, հիշում ես, Սամվել։ Ո՞ւմ։ Սամվել։ Վայ, Սամվել ջան, բարև։ Լավ ես, եղբայր։ Ազատ Վաղուց չէի տեսել։ Բարև ձեզ։ 26 տարի ապրում եմ այստեղ։ Ուրախ եմ շատ։ Անդադ երբ եմ հանդիպելու, երբ եմ հանդիպելու։ Ոչ մեկը չվերցնի մի մետր Հայաստանում։ Հետ եմ ուզում, հետ եմ ուզում։ Ձեզ շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Ուզում եի ձեզ տեսնել։ Սամվել ջան, ես էլ պես։ Լավ ես, եղբայր։ Ուրախ եմ, շատ շնորհակալ եմ։ Նկարվենք։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ շատ։ Բարև եղբայր։ Բարև։ Էս վերցրու։ Լավ եղբայր։ Էս իմ փակցնեմ իմ ձեռքով, հա։ Ահա։ Մի րոպե, մի րոպե քարտեզ էլ փակցնեմ։ Այստեղ շատ հարմար է։ Ահա։ Ինչ էր անունդ։ Դավիթ։ Ինչ ես անում, Դավիթ ջան։ Ինչ սպորտով։ Բոքսը։ Օ, ապրես։ Շատ ապրես։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև եղբայր, ոնց եք։ Շնորհակալություն։ Նվիրեմ ձեզ մեր քարտեզը։ Անպայման, բա դրա համար եմ եկել։ Եթե կարելի է մի հատ էլ նվիրեք։ Մի հատ էլ իհարկե, մի հատ էլ նվիրեմ, Շնորհակալություն։ եղբայր։ Նկարեք էլի մի հատ, ում խնդրեմ։ Լավ է, Մերսի շատ։ եղբայր։ Շնորհակալություն Ես եմ ամեն ինչի համար։ Բարև ձեզ, եղբայր։ Նվիրեմ ձեզ։ Հա, նկարվենք ուղղակի։ Բարև եղբայր։